Фаром Дистрибьюсьон представляет. Абилен представляет. Дени Лаван, Мирей Перье. В фильме «Парень встречает девушку». А также Король Брукс, Мэйте Наир, Эли Пуакар, Кристиан Клуарек. Оператор Жан-Ив Эскофье. Исполнительный продюсер Ален Даан. Фильм «Лео Каракса». Să ți-l vor fără n-am. Ați pe să-l anumem. Și în ce fel prin prânelne? Mec mechina eu să rești ne gândim. Pe ce? Pe scuze-l pe ce? Mai tine husum. Doa să țiți vor ies grăvătut să gânam. Ies să-l gânum. În țânclărină să ați prin prinele, să arești ne-n gânum. Vercez, zmăzați cu hoșor că tavner nu poem ne-n zmuten. E vizitim aici nici ca ne-n, aici te ghețca. Și mă drag bolorez, giuru că ne-te, Andri, giuru că ne-te. Alo, alo, Andri, spasă-i, găsirinți. Pe-mi prindere în aici, băvut lui Sere mă rețin.
Այսօր ամսեքանիսն է։ Մայիսի 24-ը, 10-ից 20 րոպե։ Չոք է, այստեղ լավ է։ Այո, ճանապարհի և գետի միջև, այո, մայրոք լավ աղջիկ է, այո։ Գիտես ես ամեն ինչպես պատահեց։ Երկը գիտես մեր պատմությունը։ Նա իցն է մեր միականգից խոլ է, ձախականգից։ Նա առողջականգի վրա էր քնում։ Ես տրան ասացի դու իմ սերն ես։ Նա վախեցած բացեց աչկեր և հացրես, թե որտևից գիտեմ։ Չգիտեմ, ոչինչ չգիտեմ, պատահաբար իմ ացա, հասկանում ես։ Միևնույն է, կիմանայի։ Ֆլորանսը ընդունակ չի խաբրելու, հասկանում ես։ Նա կարծես, թե ասում եմ, դու սիրեկան ունես, ես գլխին կան մեջապես վրայքպես հասկացավ, համոզված է, որ ճանաչում եմ նրան, գուցին այմ լավագույն ընկերն եմ, միակ ընկերս, իսկ հիմա ինչպես գիտես նա հերացավ ենցնեց, ստոր, ես չի ստացվել։ Ֆլորանսը, նրա սիրած ծաղիկները, նա ամեն ինչ տարա, ոչինչ չթողեց անպիտան արարածը։
Where is Ganon? Mikits Busnan. Neric Miri, I still chem was a mad person, Hussel. The left pocket is Mirish Terka Hussenk. Ալին մոռացել եմ, գնալու լինես, քոնը թող վստարկվում։ Ես տեղ չեմ գնում։ Դու ինձ այլևս չես սիրում, ես գիտեմ։ Ալո։ Ինչ ասացիր? Բայց դու լսեցիր ես ինչ ասացի, Բերնար։ Այո։ Բայց պետք չէ այդպես խոսել Միրեյ, ինչու ես այդպիսի բաներ ասում, երկե ամեն ինչ բարդ է, դու անտարբեր զգացել իմ նկատմամբ, դա ինձ անընդհատ ստացնում է, ես ուզում եմ սիրել քեզ, գլխում ես ամեն ինչ խառնվել է, կա ժամանակ, երբ սիրում էինք միմյանց, հետո երբ զգացի, որ օր-օրի դու ինձ ավելի ես սիրում, այլ կերպ սկսեցի վերաբերվել քեզ, եվ հանկարծ հոգուս մեջ ասաց մի մեղելի ծնվեց, դու գիտես, որ ես շատ եմ սիրում համբուրվել, բայց այդ մեղելին պնդում էր, ինչ է անում այդ աղջիկը, ինչ է իրեն պատկերացնում, շուխտերի են սպելով, կարծում էի, կար շատ շնչառությամբ ինձ հաճույք է պատճառում, ես սիրում եմ քո բուրմունքը, դու հաճելի բուրմունք ունես, բայց մի միտք ինձ հանգիստ չի տալիս, որ դա բուրմունք չէ, այլ գարշահոտություն, երբեմն նայում եմ քեզ, բայց նկատում եմ ոչ քեզ, որ այնքան գեղեցիկ ես. Այո, երբեմն նայում եմ քեզ, բայց նկատում եմ ոչ քեզ, որ այնքան գեղեցիկ ես, այլ այնտեղը, որ դու զբաղեցնում ես, միայն նստած, կանգնած, թե պառկած, այնտեղը, որ քո կյանքում զբաղեցրած լարածությունն է գտնում, ես նայում եմ քեզ, իսկ կրկին հնչում է այդ մեղեդին, ես այլևս չեմ ուզում այդ աղջկան, բայց չեմ էլ ուզում մեկ ուրիշը տիրի քեզ, Միրեյ,
Սակայն ինձ պետք չէ այլևս սիրել մեր էլ, դա տհաչ է ինձ, երբ խոսում ենք ես այլևս կես լուրջ չեմ ընդունում, ես խոսում եմ կես էլ, լսում եմ կես, միաժամարակ հետևում եմ, տեսնում եմ կու արտակին կեղևը, լուր վիրավորում եմ կես, որ ծավ պատճար եմ ինձ, որ խղճամ ինձ ու կես, մենք իրար հետ ենք, բայց երկուս էլ միայնակ ենք, ում ենք պետք, ինչու են կպել իրար, ես ուզում եմ վերջ տալ կես հետևելուն, վերջ տալ կես հետ ներքին կրվին, առայժմ հրեշտակս ես շուտով կգամ. Անունը Բուրյանը է։ Ժնապել Բուրյաննա։ Մերակ ես տրի դրամանդրանում է, որ միշտ աշխատում են մենակ չմնալ։ Այո, ինչ եք ծանկանում, մի շշոշարակ, երեկոյան տասից հետո շշո ոչ ինչ չենք տալիս։ Ուզում եք մեզ բաժակով, ուզում եք, ասում եմ անունս Բուրյանը է։ Ուզում եք թե ոչ, մի բաժակ կատ։ Բուրյանը, այո, սպասում եմ, ես բաժին Սաշա։ Որքան վճարեմ, 7 ֆրանկ։ Ես հեռախոս եմ ուտեմ, սպասում եմ։ Չորել քո ձեր սուրճի համար։ Այո, շնորհակալ։ Ուի, Բուրյանա, սե մուա։ Այո, Բուրյանա, այդ ես եմ, Բուրյանա։ Սաշա, սուրճի համար այս պարոնը կվճարի։ Բուրյանա, բուրյանա, ուրյանա, ռրյանա, իյանա, անա, նա, ալֆրեդ Բուրյանա, Բուրյանա։ Գիտես քո այդ սենտիմենտալ արարքները ինչի նման են, ինչպես սիրային խավեր արտակնոցում։ Հիմա ինձ հասկանում ես, և ամեն գնով ինձ քեզ մոտ պահելու քո այդ հնարած խավերը զզվելի են ինձ համար, իմացած եղեր, իսկ դու համոզված ես, որ ճիշտ ես, որովհետև ստորին մեկն ես, որովհետև նույնիսկ հաշիվ չես տալիս քեզ, թե ինչ ես անում, որ պարզապես զզվելի ես։ Բավական ես կրկնել այն, ինչ վաղուց այդ եղու, համոզված ես, որ ճիշտ ես, որովհետև քեզ այդպես եմ վարեցրել, որ սիրային խաղերով կարելի է զբաղվել բոլորի հետ, և միշտ գրողիցոց այդպիսի սերը, հասկացար, այդ խաղերով ինձ չես խաղի աղապնի ես, ես այդպիսի խաղեր չեմ խաղում, դու չարաչար սխալվում ես, բանը բանի տանցել արդեն ուշ է, վերջ ամեն ինչին, վերջ։ Don't discover it!
Օտնան շարժ է, փոխեմ վերնաշապիկս։ Prenons une chemise fraîche. Դրա համար ես դուք արկանում, շատ ես ուզում սիրով զբաղվել, այն իլ գիշերը, այդպեսի պայմաններում։ Ես երևույթին ոչինչ չես նկատում, կամ էլ չնկատելու ես տալիս, ամեն ինչի վրա թքած ունենաս, քեզ սենտիմենտալ մարդու տեղ ես դրել, իրականում դու իսկական աննասուն ես։ Կարծում ես կհաջողվի, միայն ոչինչ ես, եթե դու ոչինչ չես նկատում, ավելի լավ քեզ համար, ուրեմն հոտառությունդ կորցրել ես։ Եթե այդ խաղերը ձեզ դուր են գալիս, ուրեմն բթացել եք։ Փորձում ես իմանալ, ինչ է կատարվում մեր մեջ։ Մենք մի ամբողջ կյանք ենք միասին ապրել, դա բավական չէ։ Զգում եմ, որ ժամանակն է քեզ մի լավ քոթակել, ինքդ ես դրան ձգտում։ Համբերությունս արդեն հատավ։ Ստացիր, ահա ստացիր։ Դու չես կարող հեռանալ Աննա, մենք միասին ենք ապրում։ Բարի երեկո։
serve you, happy at the sound of your voice. Maybe I'll slay a dragon for you, or banish wicked giants from the land. But you will find that nothing in my dream can hurt you. We will only love each other as forever when I live my dream. When I live my dream, I'll forgive the things you told me and the empty man you left behind. It's a broken heart that dreams, it's a broken heart you left me. Only love can live in my dream. I'll wish and the thunder clouds will vanish. Wish and the storm will fade away. Wish again and you will stand before me, while the sky will paint an overture and trees will play the rhythm of life. Բարև հայրիկ, ամեն ինչ կարգին է, այո, ամեն ինչ կարգին է, ժամը քանիսն է, 6:39, հեռախոսը զանգի ինձ հանեց տարել այդ վիճակից, այնպեսի տպավորությունն եմ, թե արդեն տեսել եմ, ասես հիշողություն լինի ներկայի մասին, դրա համար էլ քիչ տարօրինակ վիճակում եմ. Գիտես որ ես վաղը, այո, հենց դրա համար էլ ես, բայց ես չեմ ուզում այդ մասին խոսել, լավ. Դու լսել ես մորաքուր Վիոլետայի մասին, ոչ, նա չի մահացել, մեծ ինչու պետք է բահանես, դու գիտես, որ նա սրսկոմ ներ արեստական շնչարության միջոցով է ապրում, սարսափելի է, բայց արդեն մի քանի տարի է, այո, եթե ինձ հետ էլ որևէ բան պատահի, վստահ եմ, որ կոգնես ինձ. Ես չեմ ուզում անկողնին կամ բացանոխնական մարմին լինել, որին արեստական միջոցներով են պահում, հիշում ես մեր պայմանը, ուզում եմ, որ ինձ խոստանաս գնդակ ուղիղ ճակատիս, հիշում ես, ոչ, ես կատակ չեմ անում, Ալեքս, լուրդ եմ խոսում, խոստացիր ինձ. Այո, ես արդեն ասել եմ, կեզ պայմանը պայման է, եթե ես այն աշխարհում կեզանի չհայտնվեմ, հիմարություններ դուրս մի տուր ապուշ.
vite. Սպաղեց ու ինձ մի քիչ, հետո կշրջվենք և կսիրենք իրար։ Ինչ պատահեց քեզ։ Ել չեմ կարող։ Հատոն դու կերդում։ Կեզ դուր չի գալիս։ Այը դուր չի գալիս։ Ինչ-որ բան խանգարում է։ Ինչը։ Չգիտեմ։ Ինչն է խանգարում։ Չգիտեմ, ոչ թե ամփորում ես այլ թքոտում։ Չեմ հասկանում, Ալեքս, ես ուզում եմ, որ քեզ հաճելի լինի։ Քեզ չէ։ Ոչ, հաճելի չէ, այդպես ինձ դուր չի գալիս։ Բայց այդպես ավելի լավ է։ Ոչ է քեզ համար։ Իսկ ես կարծում եմ, եթե քեզ այդպես դուր է գալիս, որեմ ես սխալվել եմ, ասա ինչ անեմ, որ քեզ դուր գա։ Ուրենց դուրգը։ Բավ չեմ պաղախշում քեզ։ Ես է չէ ուզում ասել։ Իսկ ինձ այդպես դուր է գալիս։ Եվ ուզում եմ, որ քեզ համար էլ հաճելի լինի։ Ուրեմն, ինչ-որ բան չի ստացվում։ Այո, չի ստացվում։ Ալեքսի պաղախշանքներն է սկզբում ինձ դուր չէին գալիս, իսկ հիմա հակառակն է, բայց քեզ հետ ոչինչ չի ստացվում։ Գիտես ինչու։ Գիտեմ, պետք է ամբողջովին տրվեմ քեզ։ Բայց ես ուզում եմ, որ մեր փողակշանքները երկար տվի, դու էլ ես այդպես ուզում։ Դու միայն քո մասին ես մտածում։ Ինչու ես այդպես խոսում։ Ինձ դու է գալիս քեզ լսել։ Ես ուզում եմ, որ դու երկար ինձ հաջույք պատճառես։ Ալեքսը դա չի անում։ Դրա համար էլ ոչինչ չի ստացում։
Vasily Makagam. چرا چی چی خپه با Moi, le petit profiteur sur noir, le petit qui avait des sacrifices, yes bzdig, yes jarbig, zo rutun nero vor patsad. Moi, ma mère de cul, mes furoncles et mes chaussures insatiables. Oui, sur les godasses, on est jugé. A santo gourke d'Hélène, vos kéris qui payent, grâce de ta mère. Bernardin Kirsten. Bernardi? Bernard. Oh, Bernardi. But nein's nur gönnt. Hechtje wat is het gumstamuks net savum. Mireille nester. Nessikik. Mireille? Duk zan ochtet meran kier wie Mireille heet. Nessikik. Thank you.
Հայրենդուկ բերնարի հետ գիշերները փոստում եք աշխատում։ Ոչ, ես օվկիանոսագետ եմ։ Այսօր այստեղ ոչ սերուցքն է հավաքվել։ Տեսնում եք այն երեխային, Եվրոպայում ամենաբարձր մտավոր աստիճանն ունի, կարծեմ 250-ը։ Իսկ այն ցածրահասակ տղամարդը խոսող ժամացույցների մասնագետ է։ Գիտեք ինչի մասով, հայտնում է ժամանակը, երբ զանգում ենք 463-84-00 հեռախոսահամարով։ Ավելի նշանավոր բանի համար ընդունակ չէ։ Իսկ սա Անդրի Բեստուշն է, նկարիչ բանաստեղծ, նա ծանր հիվանդ է, կրակել են գնդակը մնացելի գլխի մեջ։ Անկյունում Միրեն ու Էլիզաբեթն են։ Սպիտակ ժակետով տիկինը Ժոզետ Լեմերսիեն է, հիսնականների վերջերին նվաճել է միս երկրագուն Տիտղոսը։ Պատուհանի մոտ է գեղեցիկ տղամարդը, Ջերի Բրիջմենն է, լուսնի վրա զբոսնած ամերիկացիներից մեկն է։ Իսկ դուք ով եք? Ալեքսն եմ։ Ես ձեզ լքում եմ, Ալեքս։ Սկզբում եղել է խոսքը, ոչ, սկզբում եղել է ցանկությունը։ Au commencement était le verbe, non, au commencement était l'émotion. Սալուկ չեմ հասկանում։ Պիտի։ Նա ասում է, որ երիտասարդները շատ չխոսկան են։ Դուք չեք կարողանում խոսել։ Գուցե կարծում եք, որ մարդիկ արժանի չեն, որ նրանց հետ խոսեք։ Ոչ, բանը դրանում չէ։ Սխալվում եք, գուցե վախենում եք։ Նա հարցնում է, կինո սիրում եք։ Ես մեխանիկ էի աշխատում, երբ դեռ կինոն համր էր։ Ես առաջինն էի, որ հրում էի կինո օպերատորի սայլակը։ Շատ հրապուրիչ մի դերասան կար, Ժոնասը։ Սիրում էր զվարճեցնել մեր խմբին, բոլորը ծիծաղից կոտորվում էին։ Երբ սիրային տեսարաններ են նկարահանում, ռեժիսորը հրահանգեր տալիս դերասաններին, որ համբույրից առաջ սիրո խոսքեր արտասանեն, ցանկացած խոսքեր, միայն թե շուրթերը շարժվեն։ Ժոնասը այդ տեսարաններում իր խաղանկերուհուն կրկուտ արտահայտություններ էր անում, նրա կրծքի և այլ բաների մասին, կամ էլ կոպտորեն առաջարկություն էր շշնջում։ Կյանքում Ժոնասը վատ տղա չէր։
Կանանցից նույնիսկ քաշվում էր, բայց հենց կինոխը ցիկը սկսում էր աշխատել, վարկենապես փոխվում էր, ուրիշ մարդ էր դառնում։ Նա ասում է, երբ ֆիլմը ցուցադրում էին կինոթատրոնում, դահլիճի այս ու այնտեղի ծիծաղ էր լսվում։ Պարզվում է, որ դրանք խոլ և համրերն էին, որոնք ժոնասի շրթունքներից կրահում էին, թե ինչեր է ասում։ Համր կինոն ավելի լավ էր, որովհետև դանդաղ խոսիր Սիլվեն։ Ներեցեք։ Ազել, մի ամբողջ ժամը հիանում եմ ձեզանով, ես մեղեդի հնարացի ձեզ համար, հիմա կտվակեմ։ Տարիքում սովորությունները չեն փոխվում։ Ասում են, երկամանները ջարդվում են։ Պետք է հավաքել։ Չի ասում։ Սելավի, սելավի։
vous savez. Gidek. Երբ դուք ոտք դրեք լստին վրա, ես 9 տարեկան էի, երկար ժամանակ դիեզերք իմ տարերքտես։ Հետաքրքիր է, այսօր դուք ինչ եք մտածում այդ մասին, կարող եմ արդավերի առաջ ընթացապրել այդ բնագավառում, դուք հասկանում եք։ Քանի տարեկան եք, Ջեննի։ 18 մանդամ։ Իսկ դուք։ 53 վերջերս լրացավ։ Օգոստոսի 22-ին 28-ից կլրանա։ Էլեն, գիտեք ինչն է ինձ տանջում, որ կյանքում չէ ասրի շատ բան անել։ Այսօր իմ ծննդյան օրն է, ես 37 տարեկան եմ։ Երբ հիշում եմ, ավելի եմ մտահոգվում։ Իմ տարիքում Մոցարտը 2 տարի առաջ արդեն մահացել էր։ Տխուր է, չէ, ես ինքնասպան կլինեմ։ Այո, այո, ես ինքնասպան կլինեմ։ Ներեցեք, կարելի զանգահարել։ Իհարկե, խնդրեմ, Աքսել։ Տոմա, ես եմ, ինչպես ես զգում լողանալուց հետը։ Այդ ու եք ես մտ Ֆլորանսը, զանգարեցի վրա ասեմ ձեր դերների տակ նամակ է տետը բարբարայի ձայնապնակներով։ Վերջալ։ Здравствуй, Николя. Здравствуй, малышка. Ты знаешь, как нас зовут, медвежонок? Конечно. Ты поиграешь с нами, медвежонок? А завтра ты придешь тоже? Приду. При условии, если сейчас вы быстро ляжете спать. Спокойной ночи, Николя. Спокойной ночи, малышка. Спокойной ночи, наши маленькие друзья. Засыпайте скорей. Поцелуйте на ночь ваших родителей. Завтра вечером мы встретимся с вами вновь. Спокойной ночи. Спокойной ночи. До завтра. Стэн! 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 О, Стэн! О, Стэн!
О, Стэн! О, Стэн! Я скучаю по тебе. О, Стэн. Стэн, я скучаю по тебе. $200 за килограмм. Грязные свиньи. О, вы совсем как ваш друг Бернар. Из тех гостей, которых всегда находишь в кухне, в одиночестве. Я дам вам стакан для молока. Больше нет. Больше нет стаканов. Все в гостиной. Осталась только эта чашка. Это моя очень личная чашка. Личная чашка. Я единственная, кто из нее пил. Даже Стэн, мой брат, никогда ей не пользовался. Он купил эту чашку для меня в Сиене, в Италии. Стэн много путешествовал везде, всегда. Даже когда мы ненадолго разлучались, мы назначали друг другу вечером телепатические свидания. Ровно в 10 часов вечера я начинала думать о Стэне, а Стэн начинал думать обо мне. 3 года назад я забыла о нашем с ним свидании. Он был в командировке в Германии. И больше я его никогда не увидела. Он погиб на автостраде в Германии в своей
машине. Умер. Zgušek, jezdě s vztahům má zgavat. Aleksandr. Мазера? Аства, це Мірей. Мірей, підписіба не рекану. Гіря да се є вучим тана. Дока чейка не є те дарна рай стегліне. На кабарка наш. Вуча, ват аснунам дес Бернарин де ата гачучун черпа, кя ремян ангаста цик. Хаче лі, як хац гаваті цхамель. Tu
quelqu'un qui va rater. Ես արդեն ցեմ ու կյանքը չի դասավորվել։ Չնայած հնարավորություններ ունեցել եմ։ Ուզում եմ միայն սովոր գործով զբաղվել, օդում սավառնել կամ ճամփորդել, երաժիշտ լինել։ Իսկապես։ Pourquoi donc? Ո՞նց ընդրիս ծավալ։ Ինչ։ Ես նրանցից իմ կյանքը չի դասավորվել, չնայած հնարավորություններ ունեի, ուզում էի միայն սովոր գործով զբաղվել, օդում սավառնել, ճամփորդել, երաժիշտ լինել, իսկ պես գուցե նորից ծնվեմ։ Սա մեր առաջին հանդիպումն է։ Եթե պրոմիա։ Ինձ միայն առաջին հանդիպումներն են հետաքրքրում։ Այո։ Որևէն քեզ մոտ ամեն ինչ վեղանցուկ է։ Եթե ես երեխա ունենայի, հենց որ խոսեր կլքեի նրան։ Մի քանի տարի սիրային խաղերի երազանք ունե եւ հասա դրան։ Հենց այնպես, ինչպես ասեմ, ցնցող երազներ էի տեսնում եւ երբեք չէի ձգտում իրականացնել դրանք։ Մենք ուզում էի դրանք հաջորդ գիշերներն էլ կրկնվեին։ Թե ուզում ես։ Այո, աչիկով։ Միայն մի գավաց կա։ Ինչ-որ մեկը պոկել է պիտակը։ Անհնար է գուշակել ինչ է սա։ Քիչ առաջ ես կեզ տեսա լողարանում, շատ տպավորիչ ես։ Ուրեմն լրտեսում ես։ Ինչ փարիզում եմ, ինձ հետ նման բան չի կատարվել։ Իսկ ես հետ։ Ես շատ երջանիկ եմ, որ նման բաներին ուշք դարձնեմ։ Շատ երջանիկ ես։ Այո, շատ երջանիկ եմ։ Դու Փարիզից չես, որտեղից ես։ Բլուարից։ Հոլուար եւ շեր դեպարտամենտ։ Ես Փարիզ եմ եկել մի տարի առաջ, որ ապրեմ իմ Փարիզեցի ընկերոջ հետ։ Հետո հույս ունեի ռեկլամով զբաղվել, բայց առաջում չի ստացվում։ Մի անգամ քիչ էր մնացել ստացվել շոկոլադ ռեկլամելու, բայց երբ տեսա նա տամս, հաջորդ անգամ դեմքի կրեմ պետք է ռեկլամեի, բայց երբ տեսան խորշումներս… Ինչ խորշումներ։ Ճակատես։ Հա, հայա։ Հինգ խորշումներ մանկությունից։ Ես կինոյում եմ աշխատում։ Կինո՞, թե տեսագրում։ Ներկայումս ես ֆիլմերի համար վերնագրեր եմ հնարում։ Քո տեղը լինեի, այդ գործը չէի անի։ Վաղը բանակ եմ մեկնում։ Քո տեղը լինեի, չէի գնա։ Այո, ինչու գնալ։ Մենք արդեն վետերան ենք։ Բանակը զզվեցրել է ինձ, կլիմաքս ունեմ բանակից, ժամանակ էլ չկա։ Բայց լավ է, որ նվաճողներ կան։ Մենք սենում երեք օրվա ընթացքում զինվորական հոգեբանների համար ցնցող մի բան հնարեցի։ Ես նրանց ասացի, որ ծառայել չեմ կարող, որովհետև սովոր չեմ օտարմարդկանց հետ նույն սենյակում քնել։ Այս չոքնեց։ Նրանք ասացին, որ բանակ չեն գնում քնելու համար, այնպես որ վաղը մեկնում են։ Դու հաճախ ես սիրահարվում։ Այո, հաճախ։ Այդպես էլ գիտեի։ Լրջորեն սիրահարվելու համար միասին պետք է լինել, բայց ես ավելի լավ եմ վերաբերվում մարդկանց, երբ հեռանում եմ նրանցից։ Սերը միշտ էլ եղել է, ինչպես այս աշխարը։ Ուզում եմ ասել, սիրահարները մեռնում են հաճախ ցանկությանը չհասած, այսօր ցանկությանը մարդանք են վճարում, գիրքը ամեն տեղ է, բայց այն վատնում են աննպատակ, ուստի հաճեք չեմ ստանում։ Միրե, ես գնում եմ։ Լավ։ Ես հիմա ում ես սիրահարված։ Վերջերը սիրահարվել եմ, չեմ ուզում նրան կորցնել։ Սիրտս հպարտ է նրա տառապանքներով։ Նրա անունը Ֆլորանս է։ Մինչ հանդիպել երկու տարի շարունակ երազում էի փախակշել նրան։
Եմյուրնը գնաց իմ լավագույն ընկերոջ Տոմայի մոտ։ Երևի այդպես հաճախի լինում։ Ես երբեք ոչ ոքի չեմ դավաճանել։ Այդպիսի դեպք չի եղել։ Նա հեռացավ ինձնից։ Եկտով էր թողել, հեռանում եմ, որ մոռանամ քեզ։ Գրել էր իր անջորնի ձեռագրով։ Մենք միասին էինք ապրում իմ սենյակում, քնում էինք իմ աղջկալին, սնվում էինք գործազրկության նպաստով, նա ինձ սիրում էր, կիրակի օրերը նրանից երկու շաբթի, պատահում էր նաև երեք շաբթի, ինձ պատմում էր իր պատանեկության մասին, նա սիրային շատ արկածներ ուներ։ Մի անգամ, երբ վերջերս ջահել էր, կապվել էր մի փոքր տղայի հետ, որը մահացել էր։ Իմանալով այդ մասին նա հիվանդացել է, ասեմ, որ մենք երկուս էլ տարբեր կարծիքներ ունենք այդ մասին։ Ամբրանը, մենք երկուսով էինք մի կղզու վրա, առաջին անգամ ես նրան ապտակեցի, չկարողացա զսպել ինձ, պարզապես ուզում էի այդ անել։ Նա չէր էլ հասկանում, որ ինձ չի կարող փոխել, ինքս գիտեմ իր արատները, իմ թուլությունները, իմ ստորությունը, բայց չեմ էլ ուզում ինձ փոխել։ Բայց ամենազավեշտային այն է, որ սիրում եմ ինքս էլ լրտեսել, գիտականորեն ասած վարվել ինչպես օտար մարմին։ Եթե ես փոխվեմ, ապա դա ձախողված գիտափորձ կլինի։ Ինձ թվում է, ես հիմա դիտում եմ մի ֆիլմ, որը դու պատրաստվում ես նկարահանել։ Դժվար է ինձ ինքն իրենով չէ հետաքրքրվել, երբ անսպասելորեն ինքդ քեզ հետ ես տեսնում։ Ես շատ ծրագրեր ունեմ, երկու կյանք էլ չի բավականացնի, ես կյանքս ուզում եմ ներկայացնել կենսագրության ձևով, ծնվել է 60-ին Փարիզում, մահացել 2040-ին Փարիզում, ոչ մի տեղ չի մեկնել, անցյալ շաբաթ մի երազ տեսա, երազից մեջ քնած է, երբ արթնացա, կողքից մի գիրք կար մահճակալի և սավանի արանքում, առաջ չէի նկատել, բաց արի, կարդացի, պարզվեց իմ կենսագրությունը, բայց անավարտ, որովհետև հեղինակը մահացել էր այն խմբագրելիս։ Ես չեմ խմում։ Ֆլորանսին շատ էր սիրում, ավելի շատ, քան ես իրեն։ Հիմա նա հեռու է, իսկ ես կորցնում եմ ինքսին։ Նա հեռացավ 3 օր առաջ։ Ինչ ուներ, չուներ, բոլորը տարավ։ Նույնիսկ ուզում էր իմ նամակները տանել, չթողեցի, ասացի, որ դրանք իմն են, ես եմ գրել, ուրեմն իմն են, մեծ վերջում զիջեցի, սակայն նա տեղակ չէր, որ ես ֆոտոպատճաններ ունեմ։ Ահա այս վզնոցն է նրանից հիշատակ մնացել ինձ։ Դու հավատում ես Միրեյ։ Դու գիտես իմ անունը։ Ընբանակում հետախույս դարձիր։ Ուզում ես։ Չեմ ծխում։ Ես սիրում եմ մենակ զբոսնել։ Ես կուղեկցեմ քեզ։ Տեսա, ես նույնպես, որոն միասին կարող ենք գնալ։ Ընդհանրապես, ես սակավ եմ դուրս գալիս, ինչ-որ վախ կա մեջս, որ կարող են ինցրել մետրոյանիվների տակ, զովեմ սրճարանում ռումբի պայթյունից կամ մահանալ քաղցկեղից։ 15 տարեկանում ես ոչ մի վախ չունեի, հիմա երբ մտածում եմ այդ մասին, թվում է, թե ինձ տանջել են պատերազմի տարիներին։ Ինձ տանջում եմ ղծավանջը։
Qu'est-ce que je fais? Hallasis. Ահականի գիշերը, ահականի ցերեկը, ասես վաղուց է եղել վրծովն է սերացել, խոստացար վերադառնալ, վերադառնալ ընդ միշտ, բայց բաժանումը դառն է, խորտակում է միշտ. Գարնանը ես կրկին կարտնանամ, գարունը չէ, որ սիրո համար է, կզբոսնենք ծաղկուն այգիներում, Փարիզի բուլվարներում, բայց զոր եմ շարունակում քեզ սիրել. Ես չէ պետք է քեզ այսքան ուժգին սիրեմ, քանի որ դու չես հասկանում, որ քան ես ինձ պետք։ Ես հիշողություն կդարձնեմ մեր զգացմունքները, կթափառեմ աշխարհի աշխարհ, նոր արև փնտրել ու նոր երազներ, ես նրանցից չեմ, որ վշտից խելագարվեմ, գնում ես գնա, ես նավաստուն հավատարիմ չեմ մնա։ Верчи, верчу, на веродарца в кишере. Шатуш. Из Кнации. На Ергар на столе рмотну, махча гали кухкин. Бацох кухпеки армука, им зартна црез, бать из Кнации деваца. И с гумой его на инзе на юм евдаша тагачеш. Дарачи нам камчеш. Иду на паркетс. Ես սկսեց փաղաքշել ինձ, աշխատելով չարտնացնել։ Նա սիրում էր այդպես վարվել։ Հաճախ էր ասում, մի խանգարիր, մեռածը պես քեզ պահիր։ Երբ հորս մահից հետո ես հանդիպեցի նրան, նա ինձ հետ վարվում էր, ինչպես ուզում էր։ Հիմա դրա համար շատ է կշտամբում ինձ, որ ես չեմ հասկանում, թե ինչու է կշտամբում։ Նրա համար ամեն ինչ նշանակություն ունի, իմ անցյալը, ապագան, ներկան և իմ մահը։ Հաճախ եմ ինձ հարց տալիս, ինչ կմտածեր հայրս նրա մասին և իմ մասին։ Ես այն եմ ինչ կամ, ես այն եմ ինչ կամ։ Արդեն շատ ուշ է։ Ես այսօր մեկնում եմ։ Բոլորս էլ միտեղ մեկնում ենք, մենք վերջինն ենք, ես էլ գնամ։ Գիտես, ինձ համար կարծես երազ լինի, որ նստած ենք միասին, սարսափելի ծանր երազ։ Այսպիսի երազ տեսնելու համար պետք չէ խորը քնել։ Ահա այսպես նստել եմ քո կողքին, սա հավիտենություն է։ Սերը զարթնեց իմ մեջ հենց առաջին հայացքից, հենց հանդիպեցի քեզ։ Ես կեզ անմիջապես ճանաչեց, ինչպես ճանաչում են նրանց, ում վիճակված ես սիրել։ Ես սա քեզ ասում եմ առաջին և վերջին անգամ, ես սիրում եմ քեզ, Միրեյ, ինչպես ես աշխարհում ոչ ոքի։ Ես ասում եմ, որ մենք սիրենք միմյանց, Միրեյ, ընդմիշտ, նույնիսկ չգիտակցելով, առանց խոսքի, բայց արդեն ուշ է, շատ ուշ է,
Բայց ոչ, դու ոչինչ չես լսել, դու փակել ես ականջներդ։ Պետք չէ ոչինչ ասել, պետք է լռել։ Ես լռում եմ։ Բայց լսերն է մեղավոր, հասկանում ես մեր այս սերը, առանց սառը հաշվենակատության։ Դու ինձ ասում ես արի ինձ մոտ, ես գալիս եմ, ասում ես գնա, գնում եմ, դու շպտում ես, ես էլ եմ շպտում, և կպարկենք միասին այնքան, որքան դու ցանկանաս։ Եվ հնարավոր է մեզ այդպես ուժեղ տեսնելով, մեզ կմիանար նաև Ֆլորանսը, դու ես, և Ֆլորանսը, ես ձեր միջև սիրահարված ճամփորդս, մենակ քո ուժը չի պատի ինձ արթնացնելու, դու կմոռանաս ինքդ, քեզ վրա ուժ գործադրելու ջանքերդ, դու կզգաս, թե որքան տաք է քո արյունը, որքան հաճելի է քո ներկայությունը, որքան վտիտ ու վճիտ է քո հայացքը, որքան նուրբ են քո զգացմունքները, և քո գիրքը կհալես թե մեր անձը կյանքը կբորբոքի այն։ Այնպեսի տպավորություն եմ թողնում, ասես խոսքերի հեղեղի տակ թողնում եմ իմ սիրելիին, թվում է ուշադիր լսում է ամեն մի խոսքը, և եթե ես լրամ ինքնասպանության կգործեմ, իհարկե, իհարկե, նույնիսկ մեր համբույրները չեն կարող լրացնել մեզ, Միրեյ, դու պետք է օգնես ինձ վեր բարձրանալու, Միրեյ, այդպես մի նայիր ինձ, ես երբեք կյանք չեմ վերադառնա, Միրեյ, Միրեյ, Ներիր, ես գնամ զուգարան։ Արգելված է երիտասար, թամպերեք, մինչև արագություն հավաքենք։ Զբաղված է։ Մանրեք խնդրում եմ։ Նա եմ ավերջին անգամ գրաս կդնի։ Ոչ, ոչ, երկու ֆրանկ։ Երեք, դրա համար են ասում, կյանքը թանկանում է, կյանքը թանկանում է, մի անգամ էլ փորձեր, հողեղ են մարդ։
Ամեն փորձեր հողողեն մարդ։ Գուցե դու այդ լեզուն ավելի լավ հասկանաս։ Լավ, մի անգամ էլ և վերջ, այլևս երբեք։ Իհարկե, վերջ, բավական է։ Իրեմեն պավետի է։ Վերջին անգամ, նա նույնիսկ չի հոգնել, բայց կգնա տուն, սիրուհու մոտ, վատ խաղաց, ամեն ինչ տանուլ տվեց, բայց վաղա նորից կգա խաղալով, բակը քանի իր անկողնում սիրուհու գրկում, բարի գիշեր։ Մի անգամ էլ փորձեր հողեղեն մարդ։ Այգում կամ էր գետապին չասեց ոչ։ Կարող եմ խոսել Միրեի հետ։ Միրեի, Ալեքսն է, կարելի է Միրեին։ Այլևս լսակողը չեմ վերցնի, Բերնար, ոչ մի դեպք։ Դորիան, Դորիան։ Դորիան։
Mireille, yes, Alex, then. Окна раздолгал, а свеча кец. Sıraşar verilen kezmez. Doğalya ve sirpekin şişestesini. Film Kırknur'in Akelent, Canna Amirçen Yanı, Sarkis Tacaryan'ı. Kırknur'in Akman Rejissör, Anatoly Mogatsyan. Հնչյունային օպերատոր Համլետ Հակոբյան, ձայնագրող ինժեներ Գայանե Խաչատրյան, խմբագիր Նելլի Բաբայան։ Ֆիլմը կրկնօրինակվել է հեռուստատեսային ֆիլմերի Երևան ստուդիայում, Հայաստանի Հանրապետության հեռուստա ռադիո պետվարչություն։ Օպերատորը Պասկալ Ռոբո, Ալեն Վիեր, звукорежиссёры Լոիկ Ժուան, Պատրիկ Ժանե, музыка Жака Пино, Джо Ламера, Сержа Гинзбура, Деда Кеннеди, Дэвида Боуи. Фильм озвучен по заказу клуба «Другое кино».